Վեյթինգին, եթե անդրադառնանք, ապա վեյթինգը դա այնպիսի մեխանիզմ է, որ ամենուր անընդհատ պետք է կիրառվի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իրենից պետք է սկսի, իր ընտանիքի անդամներից, բայց ինքը դրա իրեն նկատմամբ դա չի ցանկանում կիրառել, ուղղակի դրվագային միայն որոշել է դատավորների նկատմամբ դա իրականացնել, այն էլ չունենալով դրա համար համապատասխան կառուցակարգեր, օրենսդրություն և ժամանակ։ Եվ եթե մենք հիմա անցնում ենք այդ ճանապարհով, դրա համար պետք է ունենաս լուրջ օրենսդրություն, ունենաս համապատասխան մասնագիտական նաև ապահովում։ Այս պահին որոշ մեխանիզմներ մենք ունենք վեթինգի հետ կապված։ Սա գործընթաց է, որը ուղղակի միանվագ չի իրականացվում։ Դա և հաշվետվություններն են, և հայտարարագրերն են, և նաև հաշվետվությունն է հենց դատախազի կողմից ազգային ժողովի առջև և այլն։ Նիկոլ Փաշինյանը չի ցանկանում իր նկատմամբ կիրառել վեթինգ, իր վերաբերյալ, որ ինքը օգտագործում է այս կեղծված սահմանադրությունը, Սերժ Սարգսյանի սահմանադրությունը, նա օգտագործում է իր տիկինը, չի մերժում մեր պետությունից, մեր հանրությունից գողացված գումարները, իրեն տրամադրելը, այս ամենը իրենք չեն մերժում, իրենք ունեն գործարք Սերժ Սարգսյանի հետ, դա այդ մասով չեն ցանկանում որևիցե վեթինգի գործընթաց, զտման գործընթաց անցկացնել, բայց դատավորների վերաբերյալ նրանք ցանկանում են։ Նիկոլ Փաշինյանը պետք է սկսեր, օրինակ, այնպիսի գործերից, ինչպիսին են զինվորների սպանությունները բանակում։ Այդ գործերի վերաբերյալ չէ, որ քնչական մարմինները այս պահի դրությամբ հաշվետու են իրեն, ինքն է նշանակում այդ մարմինների ղեկավարներին։ Այս ուղղությամբ, այս մեկ տարվա մեջ, ինչ գործընթաց է տեղի ունեցել, որևից է հրապարակում, զեկույց, հաշվետվություն չկա, այսինքն այդ վեթինգը այստեղից չեն սկսում, անդրադարձ են կատարում ուղղակի արդեն դատական ատյանի նկատմամբ, դատավորների նկատմամբ։ Սա իհարկե ճիշտ չէ, արդար չէ և հետապնդում է հատուկ քաղաքական նպատակ, ուղղակի քաղաքական տեսարան ապահովելու համար։